8 տարի առաջ ոչ ոք այստեղ չէր գա, եւ այն փաստը, որ մենք այսքան շատ առաջին այցեր ունենք ձեր երկիր, իսկապես լավ ցուցանիշ է, որովհետեւ 8 տարի առաջ այս երկիրը շատ սեղանի շուրջ նստած բազմաթիվ երկրների կողմից դիտարկվում էր որպես Ռուսաստանի դե ֆակտո արբանյակ, եւ Նիկոլը կազմակերպեց Թավշյա հեղափոխությունը եւ այն որոշեց ապառիսկայնացնել երկիրը եւ շահեց դրա արդյունքում, եւ այն որոշեց, որ խաղաղությունը եւ Եվրոպան առաջնային ձգտումն են, եւ այն դիմադրությունը, որ կա Ուկրաինայում, Հայաստանի ռազմավարությունը, այն ինչ որ արվեց ու Մոլդովայում, ինչպես նաեւ շատ այլ երկրներում, որոնք նստած են այս սեղանի շուրջը, ցույց է տալիս, որ մենք որպես եվրոպացիներ մենք որոշել ենք անցյալ մի քանի տարիների ընթացքում մի ազանգ հնչեցնել միասնաբար զարթոնքի համար, եւ հենց ռազմավարական ինքնավարությունը հենց այսպիսի մեծ ուժի միտված։